ինձ ասում են, հələ պատկերացրեք, ասենք, հասկանում եք, չէ՞։ Ես երեկ իրիկուն խոսում եմ, հրահանգ եմ տալիս տեղից առավոտ գործողությունը։ Եթե հրահանգ, ժողովուրդ ջան, ես հրահանգը ստեղ չեմ տվել։ Ես հրահանգը տվել եմ Հանրապետության հրապարակում 2026 թվականի հունիսի 5-ին։ Ինչու եմ այնտեղից տվել, որովհետև ոչ մեկ չի ասում։ Լսի, ոչ մեկ չի ասում։ Պիացցա Գրանդե։ Սպայի տունը պատմամշակութային հուշարձանը քանդել են, տեղը Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Քոչարյանի եւ Սեդրակ Քոչարյանի սեփականությունն է։ Ոնց։ Play City, թենիսի մանկապատանեկան կենտրոնը վերցրել են մարդիկ, դարձել են իրանց համար օրանժ։ Toyota Երևան, մի հատ մի կողմից, եթե ես ճիշտ հասկացա, էլի բանը, Ռուբինյանի հետ ենք նայում, եթե ես ճիշտ հասկացա, մի հատ հողով են, հողն են տվել, մի հատ էլ գնացել են, փայ են մտել Toyota Երևանի մեջ։ Պարոնյան 8 շենքի տեղը հին շենք ա եղել, այդ վերցրել են կոպեկներով։ Կապուտակ Սևան, ես Կոնգրես հյուրանոցը, չգիտեմ սրա մասա թե չէ, Կասկադում 2 հեկտար հողամաս։ Ժողովուրդ ջան, ես ձեզ հարց եմ տալիս։ Նախ երկու հարցադրում կա։ Ես 8 տարի վարչապետ եմ Հայաստանի Հանրապետության։ Ես ինչի Կասկադում հող չունեմ, ժողովուրդ։ Ինչի Կասկադում ես հող չունեմ, ինչի Սևանի ափին հանգստյան տուն չունեմ, ինչի հյուրանոց չունեմ, ինչի 1 միլիարդ 750 740 դրամ չունեմ։ Այսինքն բան եմ, ես այսօր առավոտ խոսում ենք գործընկերների հետ, այսինքն ինչ, ես միամիտ եմ, հա։ Իրանք Շուստրի ուժեղ տղեկն են, հայրենասեր, ես էլ միամիտն եմ։ Հիմա էլ ասում են, հա, ճիշտ հարց հնչեց, ասում է 8 տարի, ինչի՞ է 8 տարի հետո։ Բա ես էլ եմ այդ նույն հարցը տալիս։ Ասում եմ, ինչի՞ է 8 տարի հետո, 8 տարի ինչո՞վ, այս փաստերից որևէ մեկը նոր է։ Ինչի՞ է 8 տարի հետո, ես եմ, բայց ինչի՞ եմ Հանրապետության հրապարակից ասել։ Ասել եմ այն պատճառով, որով մի պարզ պատճառով, որովհետև լինելով իշխանություն ամեն օր կռիվ ենք տվել այդ մաֆիայի դեմ։ Այդ սեփականությունը ինչի՞ է Ռոբերտ Քոչարյանը եւ մյուսներինը։ Որովհետև ասում եմ, ում ուզեցել են առել են, ում ուզեցել են ծախել են։ Եվ գիտեք ինչ քաղաքական նարատիվով, էսա մյուս շաբաթ սրան գնում են, էսա մյուս ուրբաթ սրան գնում են, էսա բան, էսա սենց ալնելու, էսա ընդես դաբրո կա, ընդես դաբրո կա։ Եվ այդ բանում դատաիրավական համակարգում էլ մի մասսա կա, չէ, որ նայում այսօր առավոտը, մերոնք էսա գալու են։ Էսա ասել էի ձերոնք ինչ են անելու։ Գալու են, բայց 8 տարի ինչի ես պտի 30,000 մարդու ներկայությամբ այդ խնդիրը դնեմ, ինչու եմ այդ օրը ասել, որ ասել եմ ժողովուրդ, էս իմ պլանն է, եթե համաձայն եք, գնացեք քվեարկեք։ Եվ պետությունը, որը Հայաստանի Հանրապետության ժողովրդի իշխանության ներքո է, պարտավոր է ժողովրդի կամքը կատարել։ Այո, պտի նստեն։ Այո, սաղ ունեցվածքը, ես ասում եմ Ծառուկյան Գագիկը պտի հայտարարություն անի, ասեն ինչ էիք անում, ասում, որ թոշակը պիտի նվազագույն սպառողական զամբյուղի չափ ըլնի։ Բա երբ է թոշակը բարձրանալու, Քոչարյան Ռոբերտն էլ պտի ասի դա։ Իրանք էլ պտի ասեն, իրանք պտի փող չունենան, որ ընտրակաշառք էլ բաժանեն, եւ դա այն քաղաքական հանձնառությունն է։ Եվ այն պետությունը, որը սա չի անի, չի կարա չանի, որովհետեւ սա արդեն իմ ասածը չի, սա Հայաստանի Հանրապետության ժողովրդի ասածն է, դե փորձի մեկը չանի։ Դե փորձի մեկը չանի։ Պրծել ա ձեր մաֆիայի ժամանակները, որ ում ուզենաք առնեք, ում ուզենաք ծախեք։ Պրծել ա։ Ասում է սահմանադրականն, ասում է դատական համակարգը անկախ է։ Ումից է անկախ դատական համակարգը։ Իրանք մտածել են, թե դատական համակարգը ժողովրդից է անկախ եւ մաֆիոզների հետ պետք է գրփեն Հայաստանի Հանրապետության ժողովուրդ։ Ղալաթ եք արել, գլուխներդ պատին եք տվել։ Հնազանդ ժողովրդի կամքը կկատարեք։ Հնազանդ։